կարողանանք առաջին հովաննու քիրքը, առաջին հովաննու քիրքը երրորդ գլուխ, անոնք որ սուբկրիպցիոնին թող գտնեն, եղբայրները եւ քույրերը, որ տեսնեն, որ քույրերը եղբայրները դժվար գտնան քիրքերը, թող օգնեն առաջին հովաննու բիդի գարտան կարևոր համարներ եւ բիդի փորձեմ այս համարները որ գարտանք սիրելի եղբայրներ քույրեր այս համարները բիդի գարտանք այսօր եւ երկու գիրակյով բիդի փորձենք հասկանալ ուրեմն առաջին հովաննու քիրքը նոր գտագարանին մեջ էջով ասեմ թերևս շատերը այդպես գլա 319 նոր գտագարանի մեջ 319 Նոր գտագարանի մեջ 319 Բիդի սովորեք անքիր եղբայրներ քույրեր ուր գտնվի որ քիրքը Մենք Քրիստոսի աշակերտներ ենք Սուբկիրքը պետք է գիտնանք ախպեր Օրեր պիտի լավ որ սուբկիրքը մեծ ցերկեն պիտի առնեն Ինչ պիտի դնենք այնադեն Անքիր պիտի սովորենք Կոնե դեղերը սորվեցեք եթե անիկա երկրորդ մաս Առաջին հովաննու 3-րդ գլուխ եւ 11-րդ համարեն պիտի գարտամ։ Առաջին հովաննուի մեջ նայեք ինչ կսե, երկու անգամով պիտի գարտանք, այսօր առաջին մասը պիտի գարտամ, քան անգամ եթե դերը դրանք դա մեզի պիտի շարունակենք։ 11-րդ համարը վասնզի ասիգա այն բանդվիրանքն է, որ դուք սկիզբեն լսեցիք, որ մեկս մեկ սիրենք։ Այս այն բադվիրանքն է, որ լսեցիք, որ մեկս մեկ ինչ։ Սիրեք։ Ոչ թե գայենին մեզ։ Գայենը, որ չար էր, ուր եղբայրը սպանեց։ Անոր համար, որ իր գործերը չար էին, իսկը իր եղբորը գործերը արդար։ Մի զարմանակ եղբայրներ, Եթե աշխարհը ցեզ ադե սեր ադելություն սերը գա չի սիրելը գա եւ ադելությունը գա նույն բանը չէ մեկը գրնա մեկումը չի սիրել բայց եթե որ մեկումը գադե էդի շատ ավելի հագարակ է որոշված է ուրեմն գսե աշխարհը մեզ ոչ թե չի սիրեր այլ գադե Աշխարը որոշած է քեզի ինձի Հիսուսի զավակներուն ադել։ Անհավատը գարձեք թե այդպես կշարժի, որ ադե։ Թերևս մասնավոր չներ, դիտավորյալ չներ, բայց այդպես է։ Սուբկիրքը գսե, ուրեմն եղբայրներ գսե, աշխարը ցեզ գադե։ 14-րդ համարն այսեք ինչ խոսք ունի այստեղ։ Մենք գիտենք, թե մահեն ջանկի փոխվեցանք։ Ինչս էլ մահեն ջանկի փոխվեցանք։ Բրգվեցանք։ Ժողք կերտար մեգը Հիսուս եկավ, ցերկը բարձեց, այդ մարդը հավատաց Հիսուսը, ընդունեց Հիսուսը, ժողք չերտար այլևս։ Գյանք կերտա, ուր է գյանքը, հավիտական գյանք։ Գսե, եւ մենք գսե, մահեն գյանքի փոխվեցանք, նայեցեք ինչ գսե, վասնզի, որովհետեւ եղբայրները գսիրենք։ Զարմանալի բան է այստեղ։ Ան որ եղբայրը չի սիրեր։ Ինչ է մահվան մեջ կմնա գրնակ երևակայել ան որ եղբայրը չի սիրեր դեր բրգված չէ ան որ եղբայրը չի սիրեր դեր խավարեն լույսի մեջ եկած չէ անի գսե սոբկերկա մենք խավարեն լույսի եկանք վասնզի գսիրենք եղբայրները գսե աստեղ ան որ եղբայրը չի սիրեր մահվան մեջ է դեր դեր մեռած է դեր չի գա Փամը չէ դեսած, փամը հասկացած չէ, քանի որ որ մեկ իրական բրկված է, մեկ բան գիտենել, սիրել։ Եթե այդ սերը չի գա, ուրեմն բրկված չէ։ Մենք շատ կսենք, անոր Հիսուսի կակ դերը կբրկերեն, ամեն։ Բայց այս խոսքը չի ասում։ Խոսքը ասում է, բրկվողները անոնք են, որ եղբայրները կսիրեն։ Սարմանալի բան։ Հակառակ ձևով մոտեցավ այստեղ Հովաննուն։ Մենք այսպես չէինք գսեր։ Եթե ես ձեզ այս հարցը տայինք, մենք գիտենք, որ մահեն ջանկի փոխվեցանք։ Ինչու ասեմ, նեպորոդ միցեք Հիսուսի արյունը մեզ փրկեց, Հիսուսի շնորհքը մեզ փոխեց, Հիսուսը, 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 բայց Հովաննես գսեց չէ, քանի որ գսիրենք գսե։
այնտեղ են գերևնա։ Հալելույա։ Այստեղ շատ կարևոր նյութի մասին պիտի խոսենք, կյանքի եւ մահվան մասին պիտի խոսենք, եղբայրներ, քույրեր, որ թերևս մեր գործածեն շատ ավելի խորուն տեղեր պիտի դա։ Ամեն։ Ամեն օր, որ իր եղբայրը դատ է, գրած է, մարդասպան է։ Իր եղբայրը գատ է, մարդասպան է։ Գիտեք թե ամեն մարդասպան հավերական կյանք չունի։ Գրած է։ Երկնքի մեջ մարդասպանները մի՛ մտնեն։ Չէ՞։ Մի՛ մտնեն։ Գրված է։ Ոչ մարդասպան, ոչ սլախոս մի՛ մտնեն երկնքի մեջ։ Այստեղ գսե, անոր իր եղբայրը գատ է։ Հիմա եղբայրը իր ընտանեկան եղբայրի մասին չի խոսքը։ Իր գողքինի մասին է խոսքը։ Նախ եկեղեցին մեջ հոգևոր եղբայրը, կամ իմ առաջին եղբայրս իմ հոգևոր եղբայրս է։ Իմ առաջին քույրս իմ հոգևոր քույրս է։ Ոչ թե իմ ընտանիքիս քույրը։ Իմ ընտանիքիս քույրը իմ քույրս է։ Եթե աբաշխարած է, իմ քույրս է հոգիով, եթե ոչ, իմ ֆիզիկական քույրս է։ Բայց իմ առաջին բարտականությունս իմ հոգևոր եղբորս եւ քրոջս հանդեպ է, առաջին բարտականությունս։ Հետո մնացածներում։ Ուրեմն ինչ կսե, ամեն օր որ իր եղբայրը գա դե մարտասպան է, եւ գիտենք թե մարտասպանը հավերական կյանք չունի։ Ասով գիտсанք Քրիստոսին սերը, որ անիգա իր կյանքը մեզի համար տվավ։ Հետո բիդի շարունակի միցե մենք բարդավորենք մեր եղբայրներն համար մեր կյանքը տալու։ Բայց այստեղ ես ուզեմ կանգնել։ Սիրելի եղբայրներ, քուրեր, այս համարները երկու շաբաթ առաջ դերը դվեց եւ բանը մտքիս մեջ գնաց, եկավ, շարժեց։ Մենք գիտենք ամենը մեծ պատվիրանքը որն է։ Չարունակենք։ Նո, նախ Աստված։ Ամբողջ զորությունովդ, ամբողջ սրտովդ, ամբողջ հոգիովդ, սիրես ով շեշտը գտնեմ ամբողջին վրա։ Ամբողջ ջիգերովդ մեկ խոսքով։ Քո ամբողջ էությունովդ պիտի սիրես քո Աստծուիդ։ Ամբողջ էությունովդ պիտի հանդիպես քո Աստծուիդ։ Ամբողջ էությունովդ պիտի փնտրես քո Աստծուիդ։ Հիմա լավ բան ալ ասեմ ձեզի։ Ամբողջ էությունովդ պիտի մտածես Աստծո քորձերուն հարած երթալու մասին։ Գնամ եք ասել։ Ինձի համար, ինչ որ ես կասնեմ Աստծո խոսքի մեջ, երբ կսեք սիրեք ու Աստծո ամբողջ էությունովդ, ասելով այն բաները, որ Աստծո հետ կապ ունի, իմ ամեն զորութենովս անի պիտի սիրեմ։ Այն բանը, որ Աստծո հետ կապ ունի, Աստծո կորձին հետ, Աստծո հաջելի է, Աստծո անձնավորության, Աստծո ընտանիքին, Աստծո մարմինին հետ կապ ունի, իմ ամեն ջիգերովս անոր պիտի սիրեմ։ Այն կորձը հարած տանելը պիտի սիրեմ։ Դիրոջ փարքը պիտի սիրեմ, դիրոջ օրդությունը պիտի սիրեմ։ Ադի ես երեք սիրեքո Աստված կամ փոջ էությունով, ծրտով, մտքով, զորությունով եւ այլն։ Ասի ամենը մեծ պատվիրանքն է։ Ամբողջ կոյտունով ասել է, որ գիտես եւ այստեղ գտեսնենք, որ Հովհաննեսը գծեցնե թե սիրել Աստծո պիտի երևնա, ինչպես կսիրեմ մարդկանց։ Պիտի երևնա։ Եթե չերևնա, ասի ասում է չի գա անոր մեզ բան։ Եկեք մենք մեզ հարց տանք, որ մենք մեր ամբողջ Աստծո սիրո մեջ ուր ենք։ Ո՞նց ենք սիրում իրական ամբողջ հոգիով մեր Աստծո։ Մեր ամեն մեծ պատվիրանքն է ասիկա։ Սիրեք ու Աստվածդ ամբողջ քո էությունով։ Ինչ որ Աստծո հետ գապ ունի, քո կյանքիդ մեջ պետք է երևնա, որ քեզի համար ամենն առաջնակարգ դեղն է։ Այդպես երևնա։ Զղջալու պետք ունենք այսօր մի քիչ։ Ինձ համար հասկացա շատ մփաներ այստեղ։ Իմ հավատքս, իմ հալելույա ամենս էլս, իմ հրաշքներնելս նույնիսկ դիրոջը փշորոքով այս բոլոր բաները ոչինչ են դիրոջ համար։ Ոչինչ։ Միջև այն ամեն որ չի տեսնել, որ իմ ամբողջ էությունս դիրոջ իր կորձին, իր եկեղեցին, իր օրդնության, իր անձնավորության համար գաբրիմ։ Հասկնակ սիրելի եղբայրներ, ամբողջ էությունով սիրես քո Աստվածդ, սիրես քո Աստվածդ, թող երևնա քո քորձերուտ մեջ, թող երևնա քո մտքիդ մեջ, քո խոսքիդ մեջ, թող երևնա քո փողիդ մեջ, թող երևնա քո առնել դալու մեջ, թող երևնա, թե դու որ չափ Հիսուսը կսիրես, որ չափ կսիրես Աստվածը, ամեն բանը ավելի։
թող երևնա։ Սիրելիներս, թող երևնա։ Թող երևնա, թե դու ոչ Աստված կսիրես, թող չի լսվի, թող երևնա։ Լսվիլը հեշտ է, ասում ենք, չէ՞։ Թող երևնա։ Ուրեմն մեկը, որ ինձի տեսնա, ոչ թե ինձի փեմին վրա, հեշտ է փեմին վրա ինձի տեսնելը, կամերաներում մեջ ինձի տեսնելը, որ ասեն, վայ ինչ լավ է կարոզում է, այդի հեշտ է։ Անոր համար շատ մարդիկ սուրպրիզներում մեջ պիտի ենան, դուր փեմին վրա պիտի կարոզեն, դունը կնանայր վիճակը, այդի հեշտ է, այդի ամենից լավ կրնանգնել։ Հոս ամեն կնակ արջև կալ և ինչ լավ բաներ ասել, կամերաներում մեջ ասեն, վայ ինչ լավ մարդիկներ կան եկեղեցին մեջ, հեշտ է։ Ինձի պիտի երևնա իմ ամեն օրվա շարժումներուս մեջ, իմ ամեն օրվա մտքերուս մեջ, իմ ամեն օրվա խոսքերուս մեջ, որոշումներուս մեջ, իմ ամեն օրվա նույնիսկ իմ տրամադանս բանկիս մեջի տրամով պետք է երևնա, քրբանիս մեջի շարժումներով պետք է երևնա, իմ դալովս պետք է երևնա, իմ ժամերովս պետք է երևնա, պիտի երևնա, թե իրական արդյոք Սարգիս Բարությանը Աստված գսիր ամեն բանի առաջ, անտեղ պիտի երևնա, ոչ թե իմ խոսքերս։ Խոսքերը հեշտ են, այո, պետք է շիտակ բաներ ալ խոսիմ, հա, բայց խոսքերը պիտի ցույց տա, որ իմ շարժումներս ես ամեն բանի առաջ իմ դիրոցս եմ սիրում և իր քորձերով կշարժիմ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, լավ լսեցեք, անոնք որ ընթերնետով կհետևին, ինձի համար հավատ կասիկա է և երկինք կացողը այս մարդն է, ասեմ մեկ անա, երկինք կացողը այս մարդն է, սուրպրիզներ պիտի լան շատ, և որ Հիսուս կա, սուրպրիզներ պիտի լան։ Եվ գիտենք, Մատթեոս 7-րդ գլխում մեջ ինչ կսե, շատեր պիտի ասեն ինձի ինչ, դեր, հրաշ կրինք կու անունովդ, քարոզեցինք կու անունովդ, աղկատներուն տրամդվինք, կու անոր եկեղեցի կացինք, կու անունովդ մենք ասրինք, մենք անորինք, ես ձեզ չեմ ճանչնար, առաջս գնացեք, գորեք, ճամփան տվեք այդ մարդկանց, որ իրական ինձ կսիրեն։ Իմ Աստված սիրելս չերևնար իմ խոսքերես, գերևնա իմ քորձերես։ Եվ աստեղ կարևոր բան մկա, օքեյ, հասկացանք, Աստված սիրել է, ուրեմն պետք է ես գիտնամ ժամերս ինչ եմ անում, Աստված ինձ համար ամեն առաջ տեղ պետք է լա, օքեյ, ասում եմ պետք է զղջանք և դիրոջ մեջ խնդրենք, բայց Հիսուս ասա, որ ուրիշ պատվիրան մնագա, որ նույնն է, և երկրորդ պատվիրանը ինչ է, սելևոր, այստեղ շատ մեծ բան հայտնվի մեզի, ինչպես ես տիրոջը ամեն բանի առաջ, այնպես էլ իմ եղբորս նույն սիրով, ճշմարիտ սերը քեզ գսիրեմ, չէ, բոլորս ագրնան գսեր, քույրս դերորդն է, քեզ շատ եմ սիրում, քեզ ես քեզ համար միշտ եմ աղոթել, միշտ եմ աղոթում, լավ է, դերորդ է, աղոթ է, բայց այդ մնա, այդ մնա սրդիտ մեջ, ինչ ցույց տուր, անցյալ անգամ մեկը ասա, ես քեզ համար շատ կաղոթեմ, ասի ադեն ալ հերացայիններ է, մեկ ինձ ասա, ինձի քեզ համար շատ կաղոթեմ, ձեզ մեջ է, իրար մի նայիք, քեզ համար շատ կաղոթեմ, ասի խնդրեմ, ասի ասկեն ադեն ալ հերացայն մար է, թերվս հերացայն ինձ պիտ կաչալեր է, խոսքը հեշտ է, սիրելը Աստված ամեն բանի առաջ, մեր պետք է երևնա մեր շարժումներում մեջ, նույն բանը մարդը սիրելը պետք է երևնա մեր հարաբերություններում մեջ։ Սիրելի եղբայրներ, այստեղ մեծ խոսք ունի, եթե մենք իրար հետ եղբայրներ այդ ճշմարիտ սիրո հարաբերության մեջ չենք, գսե փրկություն չունիս, ծանր խոսք է, մենք մեզ գրնանք համոզել, ես փրկությունում փրկված եմ Հիսուսի Սուրբ Հոգիով, մը գրտվել եմ, ամեն ինչ գնանք, ամեն ինչ բաներ մկտնել, բաներ մսել, շատ լավ, դերորդն է, ցույց տուր քո եղբորը սիրելը, սիրելը, եթե ես չեմ գնար սիրելը, անոր մեջ ազդոս սերը չի գսե, անոր մեջ դերը չի փնագիր, անիգա դեր մահվան մեջ է, դեր գյանքի անցած չէ, սիրելին է սուրպրիզներ բիդել լավ գյանքի աշխարին վերջը մեզի համար, ես ձեզի լավ սուրպրիզներ կմաղթեմ, բայց վատ սուրպրիզներ արգան, և որ մենք մեզի այսօր աշխարի մեջ հատ մահավատացյալներ ամեն դեղ, և հուսամ են թենետը, որ կհետևին մարդիկ մեզի կհասկնան և կտեսնեն, որ մեր խոսքը միան մեր այստեղի համար չէ, աշխարին համար է, քանի որ դիրոջ եկեղեցի մեջ,
Դիրոջ եկեղեցին մեջ Դիրոջ եկեղեցին մեջ այս խոսքը այսօր պետք է մեր բադերուն վրա քրվի մեր քարոզներուն մեջ պետք է շեշտվի պետք է այս խոսքը օրինակ համար միան այս խոսքը քոնե այս խոսքը որ գսե մենք դիտենք թե մահեն յանքի փոխվեցանք վասնզի եղբայրները գսիրենք ամենով որ եղբայրը գադե մարտասպան է ան որ եղբայրը չի սիրեր մահվան մեջ է Ով գուզե թե ժողք երթալ մեր մեջ Չեմ գիտեր, անցյալ անգամ մեկը գսե ես պիրիչիներ եմ, նույնիսկ թուժող կալ երթամ, մեկը հասավ ինձի։ Գներեք, ասողներ կան, ես պիրիչիներ եմ, նույնիսկ եթե թուժող կերթամ։ Արդեն, մեկ ոտ կտրավ ասել արդեն։ Երբեմ հիմա պիտի խոսիմ քիչ հետո, կայենին պատմությունը պիտի դամչեզի, քանի որ հո սկսե որ դու կայենին մի նման եք գսե։ Կայենին մի նման եք, քանի որ կայենը գսե մարդասպան է, եւ իր կորձերը չարեն։ Դուք մի նման եք Կայենին։ Կայեն ով է։ Կայենը Ադամ եւ Եվային դղան է։ Հապետի Աբելին եղբայրն է։ Հապետին ճոսի, ներորդ Հապետներուն։ Հա, Աբելին եղբայրն է։ Կայենը։ Հիմա պիտի խոսենք այն մասին, պատրաստեք ձեր սուբկիրքը, առաջին քիրք ծննդոտ 4-րդ գլուխ։ Առաջին քիրք ծննդոտ 4-րդ գլուխ։ Առաջին քիրքը։ Եվ գսե դուք անոր մի նման եք։ Անոր կորձերը չարեին եւ ինք մարտասպան է իրական իր եղբայրը սպանեց բայց հիմա ես ձեզ պիտի ասեմ որ թանակ առնելով զենք առնելով անիկա չէ մարտասպանությունը մարտասպանությունը խոսքով է մտքով է կորձով է եւ այս սրահին մեջ բոլորս ալ մարտասպան եղած ենք հալելույա Մարտասպան է մենք ասենք վայ ես մեկումը չեմ սպանած ես փարի եմ բամը չեմ ըրած ինչ երեմ որ ջան չնույնիս չեմ սպանած Շատեր կան գսեն այս մարտը իրական շատ բարի էր ջան չնույնիս չսպաննեց է քանիներունը սպաննեց իր փերանով լուրունիս ջան չսպաննեց ա բայց մարտը սպաննեց Հալելույա Ուրեմն ծննդոտ ձերտանք 4-րդ գլուխ պիտի գարտանք Գայանին այս պատմությունը Եվ այդտեղ ես ցույց մի տամ սիրելի եղբայրներ, թե Գայենը մարտասպան եղավ, այո, սպանեց իր եղբորը իրական, բայց միջև որ հոն հասավ, շատ մտեղերը անցավ։ Եվ սիրելիներ, գսե Գայենին մի նման եք, ասել է որ Գայենին պես այդ վերջագետին մի հասնիկ։ Այդ չի վերաթարցված վայրը չի հասնիկ, քանի որ դեղեր կա մեր ցանկի մեջ, լավ լսեցեք։ Որ երբեմն ոչ կը, ի՞նչ խոսեմ ադամն, ոչ կսես, ոչ կսես, ոչ կսես, ոչ կսես դերը գսե հիմա ասկե վերջ, գնա։ Վերաթարցիվա քեզի համար եւ այն վայ մեզի եւ գսեմ մեր ցանկերում մեջ երբեմն շատերուն այդպես եղած է արդեն ուրեմն Գայենը մի նման է Գայենին հանքրվաններ եղավ եւ ինք հասավ այդ վերջնական նողուտուր գսեմ ֆրանսերեն չի վերաթարցված այդ գետը որ այլես վերաթարցիվա եր գաղոթեմ որ ոչ մեկ հոնասնի բայց գրնալ լալ որ հասեր եք մի քանի գետերուն մեջ անալ պիտի խոսիմ ինչ եղավ Գայենին Նայք 4-րդ գլխու մեջ առաջին համարը եւ Ադամ գսե քիցավ իր Եվա գնոճը եւ ան հղացավ ու Գայենը ծնավ եւ ըսավ մարդ ըստացա դերոջ մեն եւ դարձյալ անոր ապել եղբայրը ծնավ եւ ապել ոչխարներու հովիվ եղավ բայց Գայենին երգիր բայց Գայենը երգիր գմշագեր ժամանակ մը հետո Գայեն երգրի բդուղեն դերոջը ընձապերավ երգրի բդուղեն դերոջը ընձապերավ Եվ ապել ինքալ ոչխարներուն անտրանիգեն ու անոնց բարարտներեն դիրոջը բերավ։ Դերը ապելին ու անոր ըրածին նայեցավ, ընձային նայեցավ, ընդունեց մեկ խոսքով։ Բայց Գայենին ու անոր ընձային չնայեցավ, չընդունեց։ Ուստի Գայեն խիստ բարգացավ ու երեսը գախեց։ Հալելույա։ Երեսը ինչ արավ։ Ներվեց, երեսը գախվեց, ի՞նչ կսեք, մռութ ըրավ, քիթ մռութ ըրավ։ Խորովեց, խորովեց։ Եվ դերը Գայենին ըսավ։ Հալելույա։ Ինչու փարգացար։ Ինչու երեսդ գախեցիր։ Եթե աղեկ ես, ընդունելի չլար։ Եթե աղեկ չես,
մեղքը տրանուկով բարգած է եւ անիգա քեզի բիդի հնազանդի ու ատուն անոր բիդի իշխես մեղքը եկած է եթե դու իշխես անոր վրա բիդի հաղթես բայց եթե դու չիշխես անոր վրա ինքես բիդի գլլե բա դերագս շարունակենք գայեմ իր ապել եղբորը հետ խոսեցավ երևացեք ոնց խոսեցավ Արգացած, չղայնացած, նախանց, եւ երբ անոնք թաշ տնեին, գայեն իր ապել եղբոր վրա ելավ ու սպաննեց անիգա։ Դերը գայենին ասավ, ուր եք ուրեք պայրդ։ Անիգա ասավ, չեմ գիտեր։ Միթե ես իմ եղբորը սպահաբաննեմ։ Դերը ասավ, ինչ իր։ Կու եղբորդ արյան ցայնը կետնեն ինձիկը պողոք է, ասպաննել է, արյունը թեպի վեր գել է դիրոջ, դուն անիձյալ ես, լավ լսետեք այս խոսկերը, դու անիձյալ ես երգրեն, ու իր պերանը պացավ, որ իր պերանը պացավ եղբորդ արյունը ծերկտ ընդունելու, երբ երգիրը մշակես, այսու հետև, իր արդյունքը պիտի չդա քեզի, երգրի մեջ Աստանտական ու թափարական պիտի ալլաս։ Ինչև ոս։ Սխիստ խոսք է, դիրոջը խոսքը։ Թափարական պիտի ալլաս, երգիրը քեզի բդուղ պիտի չիրա, ոչ մեկ օրդնություն, պիտի հերանաս իմ արջևես և մարդկանց արջևեն, դուրս։ Բայց միջև հոս ինչու հասավ, քանի որ իր եղբայրը սպանեց, չէ, մեր Հիսուս մեզի կսե, եթե մեկը իր եղբորը հիմար ասե, մարդը սպանեց արդեն, անորամար ասի պոլորը այստեղ պոլորը մարդը սպանենք, ասեր ես չէ մեկում հիմար, ավելի վատ պարեր ասերենք, հիմարը ինչ է որ, չեն գալ ասեր արդեն, չղանանասն է հիմար պարը չի կար միտքը, դուր իշպան գուկա։ Հիսուս կսե, եթե մեկը հիմար կսե, տժողքի արժանի բիտելա։ Եվ այստեղ գայենին տժող կղրգի աստված մեկ խոսքով, թապարագան, բիտերթաս իմ հերու իմ աչկես, հերու ժողովուրդ են։ Ճիշտ առաջին պատվիրանքին հագարակը գրլ այստեղ, ինչ առաջին պատվիրանքը, սիրեքու աստվազդ կու ամպողջ սրդովըդ, սիրեքու ընգերդ կու ամպողջ սրդովըդ, հոստեղ աստվազ գս է, հերու ինձ մե, հերու ժողովուրդենը, բադիչ կեզի, կանի որ դու չնդունեցիր իմ խոսքերս, երբ եգա, երբ կեզի եսի պիտի խոսիմ քիչ հետո, կանի պաներմը սավ, պաներմը եղավ, միջև այս գետը հասնի, մի անգամ են չլար, առաջին պանը նայեցեք ինչպես կսկսի, եվ ես ցույց պիտի տամ, մարդասպանության հասնել են առաջ, մեկում հետ գդրվել են առաջ, շատ մը պաներ գա, որ դերը գուզեմ ես սորվեցներ, որ մենք գայենին բես չլանք, մենք գայենին բես չէ նմանինք, գայենին մի նմանիք կսե, անի մարդասպան է, մարդասպան է իրեկին չեն գնար մտնել, ուրեմն առաջին պանը ինչ կպատա է, գայեն հող են նվիրադություն, զոհապերություն կպերի աստծո, գներ գայացնի աստծո իր բդուղները, հողին բդուղները, մորացել էր գայենը, որ հողը անիծված էր արդենը, թուն անիծված հողը ինչ կպերես աստծո արջև, մեկ խոսքով գայենը իր ուզածը գնե աստծո արջև, ուզածը, ուզած ադեն գաղոտ է, ուզած ադեն զող կպեր է, ուզած ադեն գա ուզածը գնե սուպ կիրկի մեջ են ուզածը գվորոշ է, իր ուզած որոշումները գարն է, սուպ կիրկի մեջ է, որ պարմը մգսի այդ պարը չնդունի, մյուս պարը գնդունի, իր հարապերությունը ազո հետ գխզ է, եպ որ ազո գսե, ես կիտեմ աղպեր, ես այսպես եմ անելու, ազո խոսկը եպ որ գսե, եվ ասաձեր, ադամին ինչ ասաձեր, ասաձեր, որ ասկի մեջ մեկ ինձ չի գրնար մտնար, ես ես վրնդած եմ, մեկը չի գրնար մոդենալ ինձ, ես ես դուրս հանած եմ, եթե բիդի մոդենակ, մեկ պանով պետք է մոդենակ, պետք է իմանակ, որ դուք ձեր մեջ ոչ մեկ արժեք ունիք, պետք է մեկումը արյունով դուք ինձ մոդենակ, անոր համար ապելին
նվիրա զոհաբերություններ ընդունեց։ Ինչու՞։ Աբելը մորտեց, ուրիշին ցանկ արավ դիրոջ մոտենալսելով, իմ ցանկս արժանի չէ, ես քո մեջ կամ դեր։ Իմ ցանկս արժանի չէ, ես քեզ փան չեմ կարող տալ, բայց մեկը մերավ իմ դեղս, եւ մենք գիտենք ով մերավ մեր դեղը։ Դիրոջ մոտենալու համար Հիսուսի անձո պիտի մոտենանք մեկ, եւ Հիսուսի խոսքին principներով պետք է մոտենանք։ Լավ լսեցեք ինչ կսեմ։ Եթե դու գուզես դիրոջ հետ մեկը լալ, նախ Հիսուսի principներով պիտի մոտենաս։ Հիսուսի principը ինչ է։ Սիրեք ոնգերդ։ Եթե դու կմոտենաս ազո քու ծևերովդ, քու օրենքներովդ, քու վիճակներովդ, քու մտքերովդ, քու սկացումներովդ, ինչպես գայնը ինքը իր կորձերով ինքը նայր Աստված ջան, ես էս խոդերը, էս բդուղները աղբերս ես եմ ցանել, իմս են, ես բերում եմ իմ բդուղներս քեզի։ Աստված ջան, դու ով ես, որ դու ինչ ես ասում ինձ։ Դու ով ես։ Դու ինչ բդուղ կբերես ինձ։ Քու մեջ ո՞ն ինչ կա, որ ինձ դաս։ Եղբայրներ քուրեր, գայնին բես մարտասպան չլալու համար առաջին բանը Հիսուսի principներով պիտի մոտենան Աստծո։ Եվ որ գսե ները պիտի ներես, եւ որ գսե սիրե պիտի սիրես, եւ որ գսե ընդունե պիտի ընդունես, եւ որ գսե օրտնե պիտի օրտնես, եւ որ գսե դուր պիտի դաս, եւ որ գսե մի արա պիտի չանես, եւ ոչ թե պիտի անես ամեն ինչը, պիտի ես հալելույա ամեն, ես գիտեմ, որ դեր ինձ կները, ես իր շնորհքով փրկված եմ, իր սուրբ արյունը ինձ կմաքրի, ամոթ բերանդ քոցե անարքանք մի խոսա։ Մենք ամեն ինչ անում ենք, քողություններ ալ հավատացալ ներանում են։ Եվ այդ բոլոր աղտոտությունները անելին վերջ գալիս են, ասում են՝ դեր Աստված, հալելույա։ Գայենին առաջին քայլը, որ դիրոջ հետ գդրվավ հարաբերությունը։ Դեր ասում է սիրե, ընդունե, օրտնե, ները, ծարայե, դուր, դրվիր։ Դեր ասում, այդ principներով պիտի գաս Հիսուսի անունով։ Եվ որ մենք ասում ենք Հիսուսի անունով ենք մտնում Աստծո, ասել որ Հիսուսի էությունով մենք կկործենք դիրոջ արջև։ Եվ որ աղոթք ենք անում ասում ենք Հիսուսի անունով, ասել որ բոլոր Հիսուսի principները վրա ցակած ես կուքամ դիրոջ ներգայության մեջ։ Եվ հոգանջված ենք սիրելիներ, որ հետո, ցեզ ես եմ հետո մեծ խնդիրներ կա մեր առաջը։ Եթե այս կետը չլուծենք, անոր համար առաջինը, նախ դու եւ Աստված լուծե հարցդ։ Հիսուս քեզ անչափ կսիրե, քեզ համար մերավ, որ գուզե որ իրեն վրա հակած դուն քալես Աստծո, իր ներումով ներվիս, իր խոսքով քալես, իր օրտությունով քալես, ճշտես Հիսուսի ճշտ կյանքիդ մեջ սխալ դեղերդ եւ այլն եւ այլն։ Շատ մահվածալներ կան այսօր, ես ցեզ ասեմ, փրկված չեն։ Ինչու՞։ Քանի որ իրենք իրենց ուզած ծևերով գաբրին Աստծո հետ, իրենց ուզած ադենը, իրենց ուզած կորձերուն մեջ, իրենց ուզած ժամերուն մեջ, երեք աղոթքի էինք եւ մեկ հատ քույրը եկավ ասավ Հոլանդայի, եւ մեզ հետեւին վստահ Հոլանդայի եղբայր քույրը դեր օրտներ իրենց, քույրը եկավ ասավ ինձ համար աղոթե այս նյութի համար, գուզեմ որ այս նյութը լա, սի շատ լավ, քեզի բան մը վիդեսեմ, պատրաստ ես որ եթե Աստված ասե ոչ, պիտի չնեմ, դու պատրաստ ես այո ասելու։ Դու պատրաստ ես Աստված քա եւ խանքարեք ու ձրակիրներդ։ Պատրաստ ես։ Պատրաստ ես որ Աստված ասե այդ չէ ծևը, այս է ծևը։ Պատրաստ ես։ Քեզի գսեմ 5-10 րոպե մտածեց կնաց, ասի կնա մտածի այդ հետո եկ օրաղ օթեմ։ Քանի որ մենք ուզում ենք որ Աստված մեր ուզածը ունի։ Աստված ասում է իմ ուզածը սպիտնես։ Ես եմ Աստված, եւ որ գալիս ես իմ մոտ, մի դսես դեր քո գամքը եւ ոչ թե իմս։ Քիդենք այս բաները, բայց այդպես չեն գաբրիր։ Քիդենք այս բաները։ Եթե որ գմոդենամ դիրոջ, ես միցեմ նախ դեր, դու եւ ես, դու եւ ես, ինչպես կուզես մոտ, ինչ կուզես նվիրեմ այսօր քեզի։ Դերը գսե քու սիրդդ, քու սերդ, դերը գսե նվիրե ինձի քու էությունդ, նվիրե ինձի քու հնազանդությունդ, քու զոհաբերությունդ, նվիրե ինձի քու անցը։ Ինչ որ ասում եմ այդ արա, այդ նվիրե ինձի։ Ես պետքություն չունեմ գսե զոհաբերություններով։ Ես խոնարհ սիրտ կուզեմ։ Եմ ենք գալիս ենք դիրոջ մոտ, ասում ենք էս, այն, էս, այն, հետո լումա երբեմները, ասում ենք վայ դերը պատասխանեց, ցեզ ասեմ դերը չի պատասխանողը։ Գնամս սրանիկա, դերը չի պատասխաներ այդ աղոթներուն, որ սրդանց դիրոջ կամքը չի փնտրեր։ Սատանան կպատասխանե, բայց դերը ոչ։ Ամեն։ Մեր սիրելի, չեմ գիտեր գնամս այդ սիրելի, բայց Կայենը, ահա ասեք իս վիճակի մեջ են, առաջին մեծ խնդրը Աստծո հետ ունեցավ։ Եվ որ Աստծո հետ այս խնդրը ունեցավ, երկրորդ բան ինչ կպատահի, գիտեք։ Իր մեջը դխրություն մը գուկա։ Լավ կարդացեք համարները։ Դխրութ երեսը գախվելու գսկսի։ Դխրություն մգա մեջը։ Էն չի։ Բաներ մը եղավ, խաղությունը գործավ, ուրախությունը քնած, սկսավ մեջը երալ, սկսավ փարգությունով լեցվիլ, այսպես մարտիկներ կան եւ թերևս ցուցալ։ Երբեմն այսպես գղզին գախվելու, նեղվելու, չղայնանալու, մեջը չղայնանին, մեջը իրար գանցնին, եւ ինչ կպատահի, գսկսի ինքը եւ ապելը իրար հետ բան փախտադության մեջ մտնել։ Փախտադությունը գիծակ։
Ինչու ինքը անանգե, ինչու Աստված իրեն դվավ ինձ չի դար, ինչու իրեն ընդունեց ես չէ, ինչու ինքը անե, ինչու ինքը դու քեզին այիր, ինքը ինչ ես մորանում, խոսում. Երբ որ Աստծո հետ գդրվավ մեր հանրապետությունը, գսկսինք մարդկանց հետ պատմություններ գտնել. Գսկսինք մարդկանց հանցավորները գտնել, գսկսինք մարդկանց քուլուխին զառնել, գսկսինք մարդկանց ասել անի է, անի է, անի է, ինքն է, ինքը եւ ես, ինքը անգրավ, ես անգրի, ինքը անգրավ, ես անգրի, Աստված գսե մի ռոբե, մու եւ դու նախ ինձ հետ կդրվավ ախպերս։ Եթե որ դիրոջ հետ կդրվավ, սկսավ փարգություն։ Հետո նայեցեք շատերուտ մեջ կա ներվային վիճակ, շատերուտ մեջ կա խաղաղություն չկա, խանգարված, փարգություն, ներսեն ներվային, ներսեն խանգարած, չղային իրարանցումներ, խաղաղություն, բանա, ասանք վիճակներ, ուրտեղ են գուքա, վերին կապը կդրվավ։ Եվ այդպես վիճակին մեջ գսկսիս թադաբարդել կովինիտ, ապելը լավ չէ։ Եվ հետո ինչ գուքա սիրերիներ, գուքա նախանցը, նախանցը, կնախանցիս մյուսերուն։ Այսօր հավատացյալներ կան, որ գնախանցին Տեր իրար։ Գնամասել։ Ես տեսնում եմ ախպերս։ Նախանց կսկսի գալ, քանի որ դուն արդեն գդրվավ հարաբերությունդ Աստծո հետ, հիմա պիտի սկսես այլևս գտնել պատճառաբանություններ։ Եվ կսկսես չղայնանալ, փարգություն, նայր Աստված գսե, ինչու երեսդ կախածես, գայան, ինչ կա։ Ինչ եղավ մեջդ։ Արի, արի, վերադարձիր։ Եվ ասես շատ կսիրեմ դիրոջ, դերը երբ որ գուքա գսե, ինչու գախել ես, դերը քիդ է չէ, ինչու գախել է, բայց ինչու գախել ես, ասել գուզե որ նայիր, արի վերադարձիր, դու ինձ արդեն անարգեցիր, անիծված բան տալիս ես ինձի, դու ինձ անարգեցիր, արդեն քո խոսքիդ մեջ, քո խորձերուդ մեջ սխալ բաներս իր ինձի, ես ներում եմ քեզ, բայց ավելի հերումի էր դար, Գայան ջան, թող այդտեղ ավելի մի փորփոքիր, ավելի մի մեջդ աղդոդիր, նախանցդ փարգությունդ վերադարձիր, նայիր Գայան ջան ասում է, մեղքը քու դռանդ առաջն է, պատրաստում է քեզ գլել, ավելի վատ բան պիտի ըլլա, եթե դու հիմա չներես քո ընկերդ, եթե հիմա չսիրես քո ընկերդ, եթե հիմա չդրվիս քո ընկերոջդ, եթե հիմա չհանձնվիս քո ընկերոջդ, ավելի վատ բան պիտի ըլլա քեզի։ Ես ձեզ բան ասեմ, շատերուդ համար իմ խոսքս արժեք չունի այս ռոպեին, քանի որ այսպես նյութ չեք հավնիր, այսպես նյութը լավ չէ, այսպես նյութը ձեզ ոչ օրտություն կարոզե, ոչ հրաշք կարոզե, ոչ զորություն կարոզե, ոչ հալելույա ամեն կարոզե, այսպես նյութը ձեզ խոնարհություն կարոզեցնե։ Եվ շատ մարդիկ այսօր ինտերնետեն ալ հոսալ, արդեն գնացել են ուրիշ տեղ, բադվերի ջան, արդեն ինչ ես խոսում դու, հալե կոցենք սուպ գիրքը, հալելույա, հատ է նստինք աստեղը, վալա, վերջ, դեր օրն ամենուս, չեմ գիտեր ինչ կնե։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես ձեզ ասեմ, եթե սեր չես մշակեր, պիտի մեռնիս և դժոխ պիտեր տաս, մեկ հատ ասեմ, եթե սեր չի մշակես, պիտի դժոխ երտաս։ Եվ այդ դժոխքը եղբայրներ, քույրեր, մեր թուրան առջև կանգնել է, մեր թուրան առջևն է, եթե դու չի հաղթես, անեկա քեզի պիտի ջզմե, բայց հաղթելու համար ներել պիտի զորվիս, սիրել պիտի զորվիս, օրդնել պիտի զորվիս, անոր չի սիրեր, արդեն ասեմ ցեզի, անոր չի սիրեր, արդեն մահվան մեջ է։ Ամեն։ Եղավ այսօր վակարոզը, ավելի հերու չեր տան, գպավ է այսօր, կացեք շապտվա մեջ Գայանի պատմությունը լսեցեք, գարտացեք, դեսեք, սերդեցեք, և ասեք դիրոջը ինչ կուզես որոնեմ դեր, վերջացավ։ Այս այսօր վակարոզը ավելի հերու պիտի չեր տամ, քանի որ այստեղ ցույց տվավ մեզ այս պատկամը Գայանը, որ եղբայրներ քույրեր, ասված հաջորդ, քանի անգամ գուքա իր մոտ, քանի անգամ ցերկը գերգնցնե, քանի անգամ գսե, որ Գայան արի, դուրս էր այդտեղեն, սիրե, ընդունի, ապելին վրա շատ մի մտահոգվիր, չէ, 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 ապելը ասան գրավ, ապելը, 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 ասված գսե, մորցիր ապելը, արի ինձի հետ, եղբայր ջան, արի ինձի հետ, ես քեզ ներեմ, ես քեզ սիրեմ, նորոգեմ, չէ, ապելը, սրդի մեջ այդպես ոխը գթառնա, փարգությունը, քանի ներուտ մեջ անչափ փարգություն կա, որ արդեն Աստծո խոսքը լսելու սիրտ չունիք, քանի որ մեր ձեր մեջ ասանք փարգությունը, փարգությունը, ոխը, հինը, անցյալը, ասանք գթառնա, գթառնա, Աստված ձեր կերգնցնե, չի գալ լսել, անդարբեր, մենք մեր բանկությունը գիտենք, դու ինձ խոսիր, ոնց դրան պիտի շահինք, ոչ օրտություն պիտի ապրինք, ոնց հրաշ միդանենք, ոչ սուրպոքի օբի դիլեցվինք, այս փոլորն ալ չի գա, ոչ սուրպոքի գա, ոչ հրաշ կա, ոչ օրտություն գա, այդ մարդոմա սիրել չի գիտեր։ Ամեն։ Գներեք, բայց ազազ զխոս գնե։
Եթե ես ես ճշեմ, չեմ կարծեմ ծրացինք ես ասինք ապիտես է, մի դի սիրես, գայնը չի սիրեց, և որ ասված գխոսի իրեն, շարունակեց իր մտքի մեջ մնալ, և ասված ասավ, հիմա որ դուն եկավ, երկու անգամ եկավ, ինչու երես այդ բարձր եկս է, գայնը ասավ, ասանք, ասավ, միտքը փոխե, բայց գայնը շարունակեց, գնաց եղբորը սպաննեց, ասված մեկ հատ եկավ, ասավ, ուր է եղբայրդ, ուր է եղբայրդ, ինչ ասեց, բահագը չեմ, չեմ մանում ասեց, չեմ մանում, սդախոս, գայեն ջան, սդախոս, ոչ թե միա մարդասպան է, այլ սդախոս է, եթե թուն մարդու հետ կո հարաբերությունը նորմալ չէ, թուն սդախոսություն բիտնես միշտ, առաջին պանը սդախոսությունը գիտես ինչ է, եվ որ ասեմ, ոնց ես, լավ եմ, սուտ, ոնց լավ գրնաս լալ է, որ եղբորդ լավ չես, ներողություն, բայց եթե մեկ եղբորդ լավ չէ, ոնց լավ գրնա լալ, եվ մենք շատ լավ գիտենք, որ սդախոսը և մարդասպանը երգին չի մտնալու, գրեց սուպ գիրկը, գայենը սդախոս ալեղավ, մարդասպան ալեղավ, քանի որ բարձապես, բարձապես, իր հարաբերություն Աստծո հետ շիդակ չէ, և իր եղբորը հետ սխալները չի շտկեց, և սուպ գիրկը մեզը գսե, ան որ եղբորը հետ հարաբերությունը շիդակ չէ, երգինքի մեջ ճանապարհ ունի, ուրեմն սիրելիներ, վերջացնեմ, կարծեմ ցեզի լավ մտածելու ժամանակ կու դանոք որ գուզեն, որ եղբայրներ կո եղբոր դիրոջ հետ հարաբերությունից, հնազանդության հարաբերություն չէ, եւ որ գսես սիրե, ները, օրտնե, ընդունի, դուր, ծարայե, դրվիր, իմ քորձից, առաջ ինձի, առաջ ինձի, եւ որ դերը ասում է, եւ երթուն անոր հետ դեղ չես տար, գսես հա, այսօր ասանք է, ես ասանք կնեմ, քեզ ասեմ, շարունակությունը ադոր պրոբլեմ դունես մարդկանց հետ, նախ քո մեջ, հետո մարդկանց հետ, Աստված օրհնեց ձեզ, սիրելիներ, սիրո, չես կնարզանցնել սերը, գուզես ընել, բայց պիտի չի գրնաս ընել, պախուշ չի գա սիրեն, սերերեն, գամ դերը պիտի գործընցնես, գամ կու անձըդ պիտի գործընցնես, մեկա դա լսեմ, կու եսըդ պիտի գործընցնես երթալ սիրելով, և գամ դերը պիտի գործընցնես, կան որ կու եսըդ պահեցիր, ան որ իմի դևես կու կագսե Հիսուս, թող իր անձը ուրանա, խաչը վերցնե, և իմ էդև ես կա, կացեք սիրեցեք, կացեք դիրոջ հետ եղեք, դիրոջ ահամացային կարեցեք, ծիգեք ձեզ ինչ ասեմ, աս սուպ կիրկները որ ունիք, եգեք պագեցեք ատ սուպ կիրկները, մեկ ատ ուրի սուպ կիրկ արեք, և ատ սուպ կիրկին վրա կրեցեք մեծ, նախ պիտի սիրեմ, հետո պիտի ապրիմ, գարտում եք սուպ կիրկներ, բոլորս մեծ տասալ գուտանք ուրիշներուն, առաջին ես ինձ համար է խոսքս գներեք, տաս ենք տալի, քարոզ ենք տալի, սուպ գիրք արնում ենք, քարոզում ենք, մարդկանց ասում ենք, չէ, դեր ասում է մեի մսիր է, մեի մսիր է, հետո խոսիր, Հրոմեացից 5-րդ գլխուն 5-րդ համարը հետևյալը գսե, և ասված գսե, իր սերը մեր սրդերուն մեջ տարածեց սուր փոքիով, որ մեզի դվավ, որ չապ աղոտելու պետք ունիս, դեր, սիրով լեց ուր ինձի, այսօր զույքեր կան տարիները իվեր, հա, իրար հետ գաբրին, ուրախ են, իպրտե, սեր չի գա, մեկը մյուսին վատը կմտած է, մյուսնա մյուսին վատը կմտած է, ամենը դանանք չեք, դերը օրն է, բայց դու գալ ուրիշ տեղ մունիք, բոլորս դերը գսե նախ սիրե, կարշապատ պիտի խոսիմ ինչ է սիրելը, կոնքրետ ինչ ես էլ է սիրելը, քանի որ պերանանցի հեշտ է, մի քանի պաներ գիտենք, բայց կոնքրետ ոնց անեմ, որ իմ եղբորը սիրեմ, քանի որ եթե չի սիրեմ, իմ պրգությունս պրոբլեմ ունի, ամեն, ձեզի նեղացնողներ շատ եղած են, բիդի ըլլան նաև, բայց եկեք այդ նեղացնողներուն չինայինք, եկեք սիրելու սկսինք, Աստված քանի անգամ, երկու անգամ եկավ գայենին ասավ, բարձրացուր գլուխդ, բարձրացուր, մի նայր ավելին, ես կլուծեմ այդ հարցը, դու եկուր ինձ հետ մեմը հաշտվիր, հետո հաշտվիր, և երբ որ Աստված վերջացնեմ, երբ որ Աստված ղրգեց գայենին, դուրս, այս իր բադիժն էր,
Ես բան մհասկացա այս վերջերս այս խոսքերուն վրա, որ եթե ես շարունակեմ չիներել եւ չի սիրել, Տեր օրը պիտի գա։ Միտես է, քանի որ միջև այսօր դուն չլսեցիր այս կետը, այսօր պատճառով ես քեզի մինակ պիտի ծկեմ, ես քեզի պիտի հերացնեմ իմ օձունես, պիտի հերացնեմ քեզ իմ օձութենես, պիտի հերացնեմ քեզ նույնիսկ մարդերեն։ Դեղ մգա, որ Աստված գուկա գուկա գործնե գործնե գնոք, բայց դեղ մգա, որ գսե էլ վերջ, այլևս չէ։ Ես չեմ գիտեր դու ուր հասել ես, բայց վերադարձիր, Տիրոջ մեն ներողություն խնդրե, վերադարձիր եւ ասե Տեր, ես կուզեմ սիրել իմ չորս կողմիններուս, իմ եղբորս, որ դու կաս, ես կարենամ ասել, ավելի դու կարենաս ասել, դու եղբայր սիրող մեկն ես։ Եվ աղոթես եք Տիրոջ, ես ինչպես սիրեմ Տեր այս հարցին մեջ, ինչպես, ինչ ընեմ, որ սիրեմ, կուզեք աղոթել այդպես։ Ես ինձ դերը շատ մեծ բաներ ցույց կտա այս օրերս ծառայություններու մեջ, միջև այն ամենին, որ մարդը ինքը սրտանց չուզեր դերը ոչ մի քրաշ կնե։ Շատեր գսեն դերը թող օգնե ինձի, որ հնազանդիմ, չի գրնարել այդ կորձը։ Դերը քեզի ամեն ինչ ըրերը, որ դու հնազանդիս, բայց հնազանդիլը քեզ մի է։ Դու պիտի որոշես, դու քայլերդ պիտի առնես, դու կոպաժնդ պիտնես, դու պիտի մոդենաս, ինչպես անցյալ շաբաթները գարտացինք, դու պիտի հնազանդիս, որ սատանան փախչի քեզ մի։ Այս դու պիտի նես այդ գործը։ Դերը սիրեց մեզի խաչին վրա, մինչև ձայր կնաց, ինքը ըրավ իր գործը, հիմա իմ գործս է սիրելը, քանի որ ես այդ սիրո Աստուծո զավակն եմ։ Եվ այն հոգին, որ Տիրոջը հարուցանեց, այդ նույն սուրբ հոգին մեր մեջ սեր կդարած է Տիրոջը։ Դերը օրհնեց, չեմ գիտեր ինչ պիտեն եկա շապատ, բայց դերը գտեսնե։ Եվ այս քարոզին բարտական եք, ինչ եք հաշիվ պիտի դանք այս քարոզին առջև, ինձ մեզ սկսյալը։ Այսօր ամսուն քանին ենք, 15 մարտ 2015, օր մը դերը պիտեսե այս քարոզը դվի քեզի ինչ արեցիր, ամեն։ Մեզի չին արդի մածինը, մեզի գինա ես, ես հաշի պիտնամ Տիրոջ առջև, թի մածինը ինձ ինչ, ես չեմ իրեն Աստվածը, հալելույա։ Էիք ոտքի եվ աղոթենք այս նույթի շուրջ։ Հալելույա Տեր։ Այս խոսքին դիմաց ինչպես անդարբերը լամ դեր, այս խոսքին դիմաց, որ դու գզես, եթե մեկ իր եղբայրը չի սիրեր, Տեր մահվա մեջ է, ինչպես ես անդարբերը լամ, որ չապալով Տեր չորս կողմինները գցավցնեն, ցավցուցին եւ դերևս պիտի ցավցնեն, դերևս մարդիկ նույնը չեն, մարդիկ կփոխվին, բայց ցավերը նույնն են։ Դերևս այսօր այսինչ անցեն ցավը գուկա, վաղը ուրիշ են, բայց Տեր մեզի սորվեցուր, մենք քո խոսքի նման ապրինք։ Այո, մեզ գգան չես, որ մենք սիրողներող, օրտնող անցերը լանք, ցույց գայանին նման մի թող մեզ Տեր, որ մենք քեզի մոտենանք մեր ուզած ծևերով, բայց այս գետերուն մեջ, սիրելու գետերուն մեջ, մենք պետք է այս զոհաբերությամբ մտնենք։ Դեր գայանինով Դեր սիրտը դխրեցավ, երեսը կախվեցավ, գայանը ինգզինք սկսավ փորփոքիլ, փարգանալ, նախանցիլ իր եղբորը քրոջը, ինգզինք փախտադել իր եղբորը հետ։ Մենք քանի անգամ այսպես կնենք Դեր, եվ դու գուկաս մեզի գսես, գլուխդ վեր վերցրու, մեղքին դեղ մի դար, ավելի մեծ վտանգ կա առաջդ, եթե հիմա չհաղթես մեղքին։ Դեր մենք երբեմն այդ առաջվա վտանգները չենք տեսներ, մենք կգարձենք, որ մենք էջը պիտի թարցնենք եւ ամեն ինչ պիտի վերջանա, բայց այդպես չէ Դեր, ու գուզես, որ ամեն մեկ կյանքի քայլին մեջ քո զավակներդ քեզի նմանեն,
ներե ինձ, եթե ես ուզեցի էջը շուտ դարձնել, դուր որ ամեն ինչ իր տեղը հասնի, սիրո, ճշմարիտ, միապանության, օրդնության հարաբերություններու մեջ, ընտանիքի անդամներու հետ, բարեկամներու հետ, եղբայր-քույրերու հետ, թույլ մի դարով դեր, որ մենք կայնին նմանք մնանք մեր մտքերու մեջ, մեր կարծածներու մեջ, եվ գխնդրեմ քեզ մի այսօր, որ թուլով դեր մեր սրդերը լեցնես, այն սիրով, այն նույն սերը, որ քեզ խաչանեց, այն նույն սերը, որ մեր անձը նաև խաչ ելել է, մեր անձը ուրանալով քալել քո խոսքին համաձայն, դեր ես կնախնդրեմ իմ անձս ուրանամ, իմ եսս ով դեր մերնի, քան թե իմ հոգիս հավիտյան գործվի, ուրեմն սորվեցուր մեզ այս կետերը, իմ քույրերուս եղբայրներուս այս հատվածին մեջ ավելի հայտնությունները դուր, ավելի նոր բաներ ցույց տուր իրենց, ավելի խորություններ ցույց տուր իրենց, միասնապարով դեր դեսնենք սիրո խորությունները, դու սեր ես ով դեր, անսահման սեր, մենք չենք կարող ով դեր այդ հասկանանք, բայց կխնդրեմ Սուրբ Հոգի մի քիչ այդ սիրո կետերը մեր սրտերում մեջ լեցուր, դարածե մեր մեջ Աստծո սերը, որ կարենանք այդ սիրո զավակները ըլլանք, օգնե մեզի դեր, օգնե որով դեր մեր երեսը բարձրանակ ու առաջ, եվ Սուրբ Հոգիով քալենք այս կյանքի մեջ, մեղքին վրա հաղթելու, և այնպես հավիտական կյանք ունենալու, քանզի մենք ուզենք լույսի զավակները լալ, սիրո զավակներ, քո փառքիդ մեջ մտնելու և քեզ հետ քալելու, Հիսուսի անունով, ալելույա, ամեն.